ուրախ ենք կրկին ողջունել ձեզ Արամ Խաչատրյան համերգասրահում, երազար կամարային դպրոցի հաշվետու համերգին։ 3 տարի շարունակ իրականացվող նախագիծը միտված է կրթելու փողային երաժիշտների նոր սերունդ։ Թույլ տվեք շնորհակալություն հայտնել Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախմբի ղեկավարությանը և երաժիշտներ Նարեկ Ավաքյանին, Արման Աբրահամյանին, Հարություն Շահկյանին, Վեչիսլավ Մանուչելյանին, Անդրանիկ Քոչարին, Պաուլո Ռիցուտոին, Խուան Պարդոխիլին, Սանտիագո Դիասագիրեին և Արայիկ Ռուբինյանին, ում ջանքերով այսօր փողային դպրոցի մեր երիտասարդ երաժիշտները կերտում են իրենց ապագան։ Շնորհակալություն ենք հայտնում նաև երազարդ հիմնադրամի հոգաբարձուների խորհրդին այս նախագծին շարունակական աջակցություն ցուցաբերելու համար։ Այժմ ձեզ հրավիրում երազարդ կազմակերպության հայաստանյան մասնաճյուղի տնօրեն Արման Պալյանին։ Բարի երկու, ուրախ եմ, որ դուք այստեղ պետք է լսեք 15 երիտասարդ երաժիշտ, որոնք այսօր կկատարեն ձեզ համար այդ ստեղծագործությունները, և մենք կտեսնենք ինչպիսի պրոգրես դրանք ունեցան 1 տարվա ընթացքում։ Եկեք ժամանակ չկորցնենք, լսենք մեր տաղանդավոր երեխաներին։ Շնորհակալություն բոլորին, որ եկան այսօր։ Եվ այսպես սկսում ենք. Իբեր, Անտրակտ, կատարում է Ավետիս Էշկինյանը, ֆլեյտա, 10 տարեկան, դասատու Նարեկ Ավաքյան, նվագակցող Սյունե Սարգսյան։
Շոստակովիչ, Վայս Սկերցո, Կատարում է Նանայ Վարդանյանը, Ֆլեյտա, 10 տարեկան, Դասատուն Արեգ Ավագյանը, Նվագակցում է Սյունե Սարգսյանը։ Առաջին մաս, կատարում է Մարիամ Ժամակոչյանը, Ֆլեյտա, 16 տարեկան, դասատուն Արեգ Ավագյան, նվագակցում է Սյունե Սարգսյանը։ Thank you.
Флейта, 15 տարեկան, դասատուն Արման Աբրահամյան, նվագակցող Իզաբելլա Մարութին։ Thank you.
Ավանոքյանը, ֆլեյտա, 14 տարեկան, դասատու Արման Աբրամյան, նվագակցու Զարա Խաչատրյան։ Կոնցերտ հոգոյի համար, առաջին մաս, կատարում է Հայկ Հիկեկյանը, հոգոյ, 13 տարեկան, դասատու Հարություն Շահյան, նվագակցող Մարինե Մարկարյան։ Thank you.
Ծածկի օրատորիա կատարում է Արա Իվանյանը, հոբոյ, 16 տարեկան, դասատու Հարություն Շահյան, նվագարկում է Մարինե Մարտիրոսյան։ Հերցութային մենանվակ, կատարում է Ալեն Հովանիսյանը, կլավանդ, 13 տարեկան, դասատու Վեչիշլավ Մանուչելյան, նվագակցում է Նունե Մանուչելյանը։ Thank you.
Սարսատ ու Վեչեսլավ Մանուչյանը, նվագակցում է Նինե Մանուչյանը։ Thank you.
կհնչի պրեմիերա, Նարեկ Հարությունյան, Էլեգիա, ստեղծագործությունը կկատարի ինքը հեղինակ, և այսպես Նարեկ Հարությունյան, տրոմբոն, 21 տարեկան, դասատու Խուան Պարդոխիլ, նվագակցում է Աիդա Բաղդասարյանը։ Լարսը, կոնցերտինո տրոմբոնի համար, երրորդ մաս, կատարում է Վարդան Պապիկյանը, տրոմբոն, 17 տարեկան, դասատու Խուան Պարդոխի, նվագակցում է Աիդա Բաղդասարյանը։ Thank you.
Չայկովսկի, Բարկարովա, կատարում է Մարինե Դավթյանը, գալարափող, 18 տարեկան, դասատու Պաոլո Ռիցուտո, նվագակցում է Տիգրան Սարգսյանը. Thank you.
Հերուբինի, Սոնատ Ֆամաժան, առաջին մաս, կատարում է Լևոն Ադամյանը, գալարափոխ, 14 տարեկան, դասատուն Պաոլո Ռիցուտո, նվագակցում է Նելի Մանուկյանը։ Սիմֆոնիկ պիես, կատարում է Ստեփան Ամարյանը, տրոմբոն, 20 տարեկան, դասատու Խուան Պարդոխին, նվագակցում է Միլենա Հովանիսյանը։ Thank you.
Կոնցերտինո բաս տրոմբոնի համար, առաջին մաս, կատարում է Հայկ Տեր Մարկարյանը բաս տրոմբոն, դասատու Սանտիագո Դիասակիրը, նվագակցում է Նուրենա Հովանեսյանը։ Կարապետյանը, տուբա, 16 տարեկան, դասատու Արայիկ Ռուբինյանը, նվագակցում է Միլենա Հովանեսյանը։ Thank you.
Դասատու Արայիկ Ռուբինյան, նվագարկիչը Լիլիթ Նահանգյան։